Urtirane hasun jurin, urkatrin chine karsanum, urhota sane barsanum, urpeshita karagatin, tankatrin nastat hatsin, zainen talisiran ertov, yev gyugamesh ganis khumbov. Աղջիկները կարմիր հագած, տղաները փուշի կապած, երբ զուռնան իր զայնը զլում, դափի բեռնից խոսքը խլում, աշնա գյուղից հյուր է կանչում, շղաշիկին ու աղաքչուն, կատնախբյուրին, դավթաշենին, իրին դին սասնաշենին, դե հելիք է, հանձենք, վարենք, եկեք սասնա պարը պարենք, թող սասուն իր պարը պարի. Բայց դու դեմ մի ծափարիր, այն հասկացին, որ այս պարով, մեր տանդոկից գրող տալով, մեր գաղթերով սալ ու քարով, մեկ խնդալով ու տաս լալով, սասունը քեզ ինչ ասում, բարեց սասունը ողջ աշխարը հիացավ, բարեց սասունը ողջ աշխարը հասկացավ, որ պար չեսավ, այն մի ազգի քաշ պատմություն, ուր պարտություն անգամ ունի հպարտություն, և չաղթի ոչինչ, այն հին ժողովրդին, որ այս ժամքով, ու այս ժամքով պարել գիտի։ Հասկացան ու ասին, իլուր ողջ աշխարի, հալար եք ես սասուն պարիր, պարիր, դու դեր երազ ունես կատարելու, վերեժ ունես պատմությունից դեր հանելու, պարիր գասպան, ու քո ձերքին է կարոտում, սասնա հողը վարու հերքի է կարոտում, պարիր, մինչև ողջ հայերին, դու պարես եվս պարը, մասիս նրան լաջի պարես։